Շարունակում ենք աշխատել ուղիղ եթերում, իմ հյուրն է Խաչիկ Մանուկյանը, բարև ձեզ Խաչիկ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, Նիկոլն ընկել է դռնեդուր, բայց ավելի կոնկրետ կամ ուտում է կամ գնում է զուգարան, ամենայն դեպս այդ երկու տեսարաններն է Լապից հետո զուգարան բնական է, ինքը գնում է զուգարան է մտնում, բայց դա ճիշտ ճանապարհն է, չէ՞։ Բայց ցույց չեն տալի, ցույց են տալի, որ գնում են նայում։ Հա, չէ, լապը առանձին են ցույց տալիս, դա այդ պահը դա չէ։ Ինքը որ հիշում եք, որ նոր էր մտել, ուզում էր այդ պահն էլ նկարել հավանաբար, որտեղ ամեն ինչը նկարում էր։ Երևի մեկը ասաց մի նկարեք եւ ընդհանրապես հələ նայեք դրա կողքերը ովքեր են այդ Նիկոլի, ասենք այն թքող մոր թքող լակոտնա, այդ ինչա համբալ թուլ են, հետո այն ինչա սուպի մակունցա, ինչա դա որ ասում է սա առաջվա Թուրքիան չի հարցակվելու, այդ ցախողված դիվանագետը, որը Նիկոլան կպեա, բայց իհարկե պետք է այդ ցախողվածները նրան ներկայացնեն եւ իմ այդ դժողքը որ բերել են, այդ խմբով են բերել, դրանցով ընդհանուր եւ սրանք ինչ ասանած բան ու գործը զբաղված են այս 8 տարի իրանց սխալները արդարացնելով, որովհետեւ դեպքում չլսեցինք որ դնեն, ասեն որ մենակ են բացահայտ դեպքերում մեկ էլ տենում ես ասում են հա մենք մնացել ենք նույն դասարանում, էդ էլ նենց հպանցիկ ասում են որ մի փրփուր ունենան, ասելու որ այո մենք ասել ենք որ ոչինչ չենք կարողացել անել եւ այդ ասֆալտը էլի եմ ասում որ իրենց այցեքարտն է եղել, հիմա ավերել է, ես այսօր եկել եմ, ուրեմն մենք միջև կենտրոն հասնելը 40 րոպե է տևել, 40 րոպե։ Եվ ինչ է անում այդ կլոնը, նոր դրել է այդ մայրուղին, որը ուրեմն օթակայանից մինչև Երևան կա եւ վատ վիճակում չէր քանդելա սարքումը այո ձախ մասը հիմա մի խոսքով այսպես եւ ուզում է այդ Եվրոպայից եկողներին որոնք մայիսի սկզբում գալու են ցույց տա որ տեսեք ձեր տված գումարները վարկերը չգիտեմ փոշիացրելը հենց ասվա եւ եթե գնաս մի 2 կիլոմետր կողք տեսնես որ գոյություն չունի ճանապարհ չկա քանդու քրայը եւ ինքը ինչպես իր ԿՊՆ հենց էլ այդ ճանապարհները դա իր դեմքն է իր տեսքն է իր ամեն ինչն է Եվ հիմա մարդը հասկացել է, ուզում է գնա եւ իր միակ պայմանը, որ փորձում է ունենալ, իր լինելն է, իր անվտանգությունն է, իր ընտանիքի անվտանգությունն է Եվ իհարկե դրանց կանդրադառնանք, բայց ես մի բան ուզում եմ ասել, գիտեք, ես հիմա շատ անգամ ա եղել, որ ողջույններ են փոխանցել, բայց մեկը այնքան համար ջավախքի մեր հայրենակիցը ասաց, ես ուզում եմ ասես, որ մենք բոլորով Անժելա Թովմասյանի կողքն ենք, այսպես հայտարարություններ եւ ես իրեն խոստացա եւ դրանից հետո մի ծաղկավաճառ կին, որը ակումբը գովելով նաեւ ինձ էլ անդրադարձ արեց եւ դրանից հետո այն մեքենայի վարորդը, որը կանգնեց փողոցը կանգնեցրեց եւ ուզեցավ իր ողջույնները փոխանցի այս ակումբին եւ ակումբում ելույթ ունեց, այսինքն պայքարի մարդկանց իդեմս Անժելա Թովմասյանի սա միշտ է եղել, բայց այս անգամ քանի որ հատուկ խոստացա մեր հայրենակցին դա անել, հիմա ուրեմն փոխանցեցի Եվ հիմա ասեմ այո որ պատրաստվում է հեռանալ եւ այդ հեռանալը իհարկե իր անվտանգության բարձիկներն է ուզում ապահովել եւ դրանցից առաջի քայլն էր որ պիտի տիկնոջը հեռացներ տիկնոջը հեռացնելով իր ընտանիքի անվտանգությունն էր փորձում ստեղծել բայց հետո հասկացա որ առանց Անայի ինքը փալաս է դառնում մի անգամից տրոհվում է այդ ԿՊ-ն եւ մյուսները նայում են ոնց թե Անան գնաց եթե Անան թքեց սրա վրա գնաց ուրեմն ինչ որ բան կա որ մենք չգիտենք այսպես բաներ եւ հիմա ներսից արդեն այդ կառույցը փլուզվում է իհարկե միայն դրա համար եւ հիմա որ նա հասկացա որ ուրեմն Անայի ներկայությունը ինչ որ բաներ սրան ամրացումներ տալիս էր բայց հիմա արդեն տրոհված վիճակ է ամեն դեպքում տրոհված է որովհետեւ այդ ճաքը կա որովհետեւ բոլորը տեսան որ կարա sense վիճակ գա որ իրենք հանգիստ թռնեն եւ այդ ամբողջ պարագլուխները կպեական մնան հարվածի տակ իսկ դա լինելու է այդ պատասխանը պիտի տան եւ այդ հարյուրավոր հազարավոր աղետները որ բերել են մեր երկրի գլխին դրանք ամենքը առանձին հավերժորեն դատապարտվելու դեպքում էլ չես կարող արդար հատուցում համարես որտեղ մարդկության պատմության մեջ նման բան չի եղել որ գան կործանեն մի ամբողջ հայրենիք մի ամբողջ հատված հանձնեն թշնամուն կան այստեղ բարբաջան լրիվ հակառակը այն որ մի քայլ առաջ ասում էին սա Հայաստանն է մի քայլ հետո դա Ադրբեջանը մի քայլ հետո էլ ուրիշ բան կարա ասի մի հատ ուրիշ երկիր գա թափով տա գլխին կասի սա Ռուսաստան է պետք լինի կասի սա Չինի կասի իրեն ինչ է եղել որ փողը դուրս գա եւ ամբողջ ԿՊ-ի համար սա լափի մասին էր այս ամբողջ տարիները ոչ թե հայրենիքը ոչ թե ազգային արժեքները լափի
ես մի գրառում էի դառնորեն առել իմ զգացողությամբ այս վերջի շրջանի, որ բոլոր ոլորտները ավիրեցին, եւ քաղաքական, եւ անգամ քաղաքական, գիտեք, այդտեղ էլ ինչքան էլ որ մարդիկ փորձում էին ներկայացնել ծրագրեր, մի քիչ ավելին քան կարող էին, մի քիչ ավելին, սա լրիվ սուտ բաներ է ներկայացնում, սա գալի կեղծ բաներ է, արժեքներ է ներկայացնում եւ այդ խաբեությունը տրվողներ կան։ Պատերազմից հետո ինչով սրանք կայացան, Արցախը ամրացնելու ենք, Հադրութը, մյուսը Շուշին վերադարձնելու ենք, սրանք եկան սուտը, խաբեությունը, կեղծիքը նորից տիրական դարձրեցին եւ քանի որ հասկացել են, որ իրենք որևէ լուրջ արգումենտ չունեն վերարտադրվելու, դա միայն սուտն է, կեղծիքն է, շարլատանությունն է, դա էլ բանեցնում են։ Եվ դա ընդունողներ էլ կան, եւ պատահական չի, որ այս վերջի մի ամիսա, 2 ամիսա 10,000 դրամ որոշեցին տալ, ձեզ այդքան են գնահատում։ Եվ ասում են ձեզ դա էլ շատ։ Դե սկզբում միջև տալը ասում էր դա շատ է, դա չեք իմանա ինչ անեք, հետո բացատրեցին եւ որ եթե ուզում ես դու 100 միլիոնավոր դոլարներ նորից շահես, այդ 10,000-ը տուր, այդ ինչա որ չտաս։ Այսինքն նայեք գցես բռնեցա էլի ես, ոնց չհիմարացնեմ նորից իմ թալանին լինեմ եւ նաեւ այն իսկապես ապահովությունը, որ այդ աթոռները իրենց տալիս են, բայց ես հայտարարել եմ բոլոր նրանք, ովքեր գալիս են ոչ հայրենիքին, ազգին ծառայելու, առաջարկություն եմ անում այդ աթոռների վրա ելուստ դնել, որպեսզի սրանք երբ նստեն այդ աթոռների խորությամբ զգան հայրենիքը լափաման դառնալու արժեքն ու գինը։ Գյումրի իր այց, հա, մասամբ խոսեցինք։ Գիտեք, երբեմն լինում են պահեր, որ հասկանում են, որ սրանք իսկապես չեն կարողացել հայկականությունը ջնջել։ Գյումրին իմ համար այդ հատվածներից է, որտեղ այո այդ արվեստի եւ արեստի քաղաքը ցույց տվեց արա դուք ով եք այդ քպեական ողորմելի դուխով տերյապկեք ով եք դուք իրանք պլանավորեցին իրանց առաջնորդին թեմի քաղաքապետարանին առաջնորդ 10 քանի բայց դրանք բոլորը միևնույն է բոլորն են այդ երամի թռչունները բոլորն են այո այդ արխիվներն են բոլորը եւ նրանց եւ քաղաքապետը որը տիրաբկանորեն հայ է եւ նրա հայկական արժե համակարգի կրող լինել ես գիտեմ այն պահից, անկեղծ եմ ասում, այն պահից, երբ Թումանյանի տունը Վրաստանում վաճառվող, Թբիլիսիում վաճառվող տունը գնեց նվիրեց հայությանը, ոչ թե իր սեփականությունը դարձրեց, այլ նվիրեց հայությանը, ձեր մեծ գրողի տունը, սրա նրա ձեռքը չպիտի ընկնի, դա պիտի լինի մերը, սա միայն կաներ հայ մարդը, եւ այն պահին ես որոշ մանրուքներ գիտեմ, երբ նա որոշեց այդ տունը գնել եւ նվիրել մեզ, այդ ժամանակ գիտեք, որ տանտերը հասկանալով, թե սա ում տունն է, որոշեց գինը ավելացնել։ Բայց միևնույն է գնեց։ Նա գնեց, միևնույն է գնեց, նրա համար գումարի չափը ոչ մի բան էր։ Նա որտեղ ոգեղեն արժեքների կրող է։ Եվ նույնը սրբազանը, մեր սրբազանը ինչ անում, նա իհարկե ողջ հայության մասշտաբով սրբազանը, այն սրբազանը, որի խոսքը հայերը լսում են ամբողջ աշխարհով մեկ եւ հասկանում են, որ ազնվազարբ ներկայություն կա, որը այս պահական չէ, ինչպես ասենք են բռնցքամարտիկը, որ կարա այսօր էս իշխանությանը գովի, վաղը էս իշխանության մյուս օրն են, այն մյուս օրն էլ կսպասես Նիկոլին Քծողին կասի, ես քո ցավը տանեմ, դու գիտես չէ, որ ես տակից քեզ էի գովում, ուղակի ես պային հելավ դեմս իրան ասի քեզ։ Այսինքն այս մարդը, որ մենք տեսանք փաստով, էսա, չեմ նվաստացնում են հաղթանակները, որ նա ունեցել է, այո, ես էլ այդ բերկրանքը ապրել եմ, բայց ես ուզում եմ ասել մի բան, այս ինչ կատարվեց, այս ինչ եղավ, սա մեծ աղետ էր այդ մարզիկի համար, ես ուզում եմ, որ մյուս մարզիկները շատ զգուշ լինեն, օրինակ ես իմ համար եղել եմ միշտ հպարտանալու առիթ Հենրիկ Մխիթարյան, մեր ֆուտբոլիստը, մեր Արոնյան շախմատիստը, սրանք, որոնք համաշխարհային համբավ ունեն, եւ այսօր եթե գնաք Գերմանիայում էլ այդ երկու անունները տակ, Հենրիկ Մխիթարյան թե Արթուր Աբրամ, Հենրիկին են էլի ճա, այն Գերմանիայում որտեղից ինքը մեկը Հենրիկին են ճանաչում, որտեղ Բորուսիայի ֆուտբոլիստ է եղել եւ մեծ ուրեմն նվաճումների է հասել, բայց նաև իր մարդկային կերպարը, իր իմացությունները, իր խելացիությունը, իր հայրենանվիրությունը եւ իր որդու արժանապատիվ կերպարը, երբ իր մորը ֆեդերացիան աշխատանքից ազատեց, նա միանգամից դուրս եկավ այդ ֆեդերացիայից էլ այդ ֆուտբոլի հավաքը, ինչու որտեվ առաջի հերթին նա իր ծնողների զավակն է։
եւ եթե դու դա ուրանում ես, դու ամեն ինչ կուրանաս։ Եվ նա ցույց տվեց եւ այդ ֆեդերացիան միջև հիմա էլ չկարողացավ ուշքի գալ։ Ինչի ուշքի չեկա, որովհետեւ այդ նույն սաները տեսան իրենց մեծագույն ֆուտբոլիստի հետ ինչպես այսքան ԿՊ-ն ձախողելա բոլոր ոլորտները։ Չկա մի ոլորտ, որտեղ սրանք մտել են, դա կլինի մշակույթ, դա կլինի սպորտ, ինչ ուզում է լինի, քաղաքականություն, այդտեղ միակ տեղը, որտեղ չեն ձախողել, անվրեպ միտված են, գնում են եւ տիրաբար հասնում են, դա լափն է։ Որտեղ լափաման այնտեղ ԿՊ, որտեղ շարունակություն այդ լափի շուրջ այնտեղ ԿՊ, զողությունն է, այդտեղ ԿՊ-ն չկա։ Այնտեղ որտեղ վտանգ կա, ամբողջ Արցախյան պատերազմում չէր տեսնի, որ ԿՊ-ի որևէ գոյանք գնար իր կյանքը վտանգելով Արցախի համար մի բան աներ։ Ես չեմ ասում մարտերի մասնակցեր, բայց գոնե այն ջոկատները, որոնք առաջնյա գծում էին եւ ռազմամթերք չէին ստանում եւ մթերք չէին ստանում, դրանց կարողանային ուրեմն օժանդակել, տանելով, օգնելով, դա էլ չեն արել, որովհետեւ սրանք շատ կարգին թաքնվել են եւ շատ կարգին թալանի էին նախապատրաստվում, ինչը արեցին եւ դա 8 միլիարդ դոլար արժեցավ եւ մենք հիմա այդ բոլոր գումարները, որոնց թվում պարգևավճարներն են, մյուս են, այս ամբողջ արդյունքում չտեսանք։ Ես հիմա գալիս եմ եւ մտածում եմ այն աջափնյակի մետրոյից տեսնես լավ օգտվում են մեր հայրենակիցները, որը սրանց ուրեմն նորից կարգախոսներից մեկն էր, սուտը, գեղձիկը ինչքան կարելի է լավ։ Բայց այս մարդը հիմա ուզում է գնա եւ ԿՊ-ն տագնապի մեջ է, ԿՊ-ն Ես անցին ասեցիք մասամբ։ Դե ասեցի, հիմա ասել ամենտեղ կուզեի որ ինքը դասեր քաղել, մենք այդքան էլ հարուստ չենք ամեն ինչով, որ փորձենք մեր նվաճում ունեցողների միջև վերջ ոչնչացնել, ես նրան համարում եմ այս պահին մոլորված մեկը եւ գիտեմ որ հույս կա, գուցե ոգևորվել է այն փաստից, որ այդ իր անունով սպորտ դպրոց է, մարզադպրոց է ստեղծվում, այս էլ իրում, բայց չէ որ այդ մարզադպրոցը ցանկացածի օրոք իր համար կլիներ, որովհետեւ ինքը նվաճել է այդ իրավունքը եւ իր մարզական նվաճումները հնարավորություն տալիս են, ինչպես որ ասենք Արթուր Ալեքսանյանի համար պիտի մարզադպրոցը, բայց Արթուրը չի գնալու եւ խոնարհվի չգիտեմ ինչ, որ կեցեք, էս, Արթուրը իր ազգին է պատկանում, բոլոր ուղություններին, բոլոր թևերին եւ եթե որևէ տեղել ինքը ձայն է հանելու, դա գոնե հասկանալի կլինի, որ ասենք մարզական աշխարհն է ներկայացնում, շատ հնարավոր է, ասենք Գագիկ Ծառուկյանի կուսակցությանը սատար կանգնի, որովհետեւ նա էլ անընդհատ սատարել է մեր մարզիկներին։ Շատ լավ եւ շարունակվում է ուզում եմ անպայման խոսենք, սրանով ավարտենք Բագրատ Սրբազանը փակված մնալ, այնպես տպավորությունն է որ մոռացել ենք, հա, որ այդպիսի առաջնորդություն, այդպիսի կարևոր բան իր վրա վերցրեց, ժողովրդին հանեց եւ այսօր տեսեք այս սրիկան եւ քաղաքապետի մասին խոսեցի Գյումրու, բայց նաեւ Սրբազանն է շարունակում փակված մնալ, մյուս 2-3 Սրբազաններն է շարունակում կալանքի տակ մնալ, մեկը տնային, մեկը սահմանափակումներով, խնդրեմ։ Ես իհարկե միշտ առանձնացրել եմ Բագրատ Սրբազանին եւ Միքայել Սրբազանին եւ հիմա էլ ասեմ, որ Բագրատ Սրբազանին մենք ուրացանք։ Մենք մեծ հաշվով ուրացանք Բագրատ Սրբազանին, այն Սրբազանին, որը տևականորեն մեզ բարոյական քարոզներ էր հողում, որը տևականորեն ազգային արժեքներ էր վերանում, որը ցույց էր տալիս, որ հենց այնպես իշխանափոխությունը որևէ առողջ բան մեզ չի կարող բերել։ Մենք պիտի պատրաստ լինենք դրան։ Նա հիմնավորում էր որ այսօր եկել է փողոցը տաճարին է հաղթել։ Եթե մեր ուղեղի մեջ չի մտնում, որ մենք այսօր փողոցայիններին ենք բերել իշխանության հատորներին, եթե մեր ուղեղի մեջ չի մտնում, որ մենք դավաճաններին ենք բերել հայոց այդ իշխանական հատորներին, եթե մեր ուղեղում չի մտել, որ երագույնը պիտի հաղթի սև սպիտակին, ինչը Բագրատ Սրբազանը տևականորեն ասում էր եւ ամենապարզ լեզվով էր ասում դա, ուրեմն մենք ոչինչ էլ չենք ունենալու, անգամ այս ԿՊ-ի ձախողելուց, ջախջախվելուց, ինքնահրկիզվելուց հետո, որովհետև սրանք եթե խելք ունենան կկանգնեն, այսօր հենց այսօր կկազմակերպեն այսօրվանից, որ այդ ընտրության օրը կամ մի 10 օր առաջ ներողություն խնդրեն ժողովրդից, խնայեք ասեն մեր մորթը, մենք խմեցինք ձեր զավակների արյունը, բայց դուք խնայեք էլի մեր մորթը, ոչինչ էլի, թեկուզ անասնակալած գոյանք ենք, էս ենք, են ենք, չիմանալով ենք այդ մի խոսքով ձև գտնեն,
Բայց այն որ նրանք պիտի գան, ինչ որ բանով ներկայանան եւ ասեն մեզ վերընտրեք, ձեզ ինչի համար վերընտրեմ, արա, որ էլի Բագրատ Սրբազանի նման մեծ հոգեվորականին փակեք, որ էլի են բարերարի նման, ով որ իսկապես շարունակաբար դրսից օգնություն է ուղարկել մեր երկրին Սամվել Կարապետյան, ով շարունակաբար եւ Արցախին եւ ցանկացած հայ ինձ ընկերներից մեկը ով նույնպես բիզնես գործունեություն է, ասում է գիտես, դες մեկը չկա, որ նրան դիմեր եւ օգնություն չստանար, ել չեմ ասում բոլոր նրանց, ովքեր առնչություն են ունեցել, ինչ որ բանով ժամանակին պիտանի են եղել, դրանք անպայման եւ մարդ, եթե հավատավոր մարդ է, եթե եկեղեցու կողքին կանգնած է, իր ազգի կողքին կանգնած է, իհարկե պիտի ազգը այսօր կանգնի նրա կողքին, նրանց կողքին, ովքեր իրենց ազգի կողքին են կանգնած, այս ընդդիմությունը գիտեք այսօր ինձանից առաջ պարոն Բոզոյանն էր ելույթ ունենում եւ ասաց ընդդիմությանը որ ուժին կուզեք ձայն տվեք, որպեսզի այս չարքապատկաններից ազատվենք։ Առաջին պայմանը դա է, եւ որևէ մեկը ես ասել եմ, չի պիտի կողմ քաշվի։ Տեսեք հայրենի կուսակցությունը, ում ղեկավարը ինձ համար իսկապես շատ հարգելի անձնավորություն է, Արթուր Վանեցյանը մի բան ասաց, ինքը չմասնակցելով, անպայմանորեն սատարեք ընդդիմությանը, բոլորդ մասնակից եղեք ընտրություններին եւ սատարեք վեր, այսինքն մարդը քայլ է անում հասկանալով, որ ամեն կերպ պիտի նեցուկ լինենք ընտրություններում ընդդիմությանը, որպեսզի չարքապատկաններից ազատվենք, հակառակ դեպքում երկիր ենք կորցնում, մնացած ամեն ինչը անիմաստ է դառնում, սրանց սուտը, կեղծիքը, սրանց չգիտեմ բարեկամական վերաբերմունքը Էրդողանի հետ ալի մեզ ինչ, այդ ծաղրում են, թքում են վրաները, այդպես ասացի Անան եկավ մի քիչ սրան շնորհի, որ փալած էր դառը, սա փռվել էր հայ ժողովրդի ոտքերի տակ, այն աղջիկը եկավ, գոնե սա հիշում եմ այդ առաջի դեմքերի հետ թուրքերի կնանիքանց հետ, որ նկարվում էր ծալվել չէր կզել, այսի ում հետ նկարվում էր, կզում ծալվում, գիրքը դնում ծծերի արանքը, հասկանում եք արժանապատիվ կեցվածք չունի, բայց հիմա դա ուշ է, այդ իսկապես ուշ է եւ արդեն բոլորն են հասկացել, որ ԿՊ-ի գնացքը գնացել է եւ սա անց կուսակցություններից մեկն էր, բայց հիմա սա շատ խորամանկ է, սա այդ ամբողջը ինչը կատարել է այդ հանցանքը, ուզում է այսպես տարալուծել ամբողջ ԿՊ-ի վրա, այդպես չի լինում, այդտեղ կան անհատներ, ովքեր որոշումներ են կայացրել, այ հիմա Գենշտաբի նախկին ղեկավարը, որով ասում է ես կհայտարարեմ, արա հայտարարեիր, ով էր բերանդ փակել, կամ եթե այդքան կարևոր ձախողումներ են արել, դավաճանություններ են արել ու դու լռում ես, այնպես չի որ դու էլ պատվական մեկն ես, դե պետք գիտեմ հավատավոր մարդ ես եւ դա է քեզ փրկում, որ հիմա ես չեմ անվանարկում եւ սպասում եմ քո հայտարարություններին, որ տեսնեմ դա ինչ է, իսկ Սերյան Օհանյանը, ով այդ պահին դատական գործընթացի մեջ էր, նրա վրա փորձում են բարթել, թե այս օպերացիան չարեց ռազմական, Այս մարդուն դատում էի կարա, այս մարդուն բերդ էի կողում ու հիմա պահանջում եք ռազմական օպերացիա, հո դուք գիժ չեք, հո դուք աննորմալ չեք, գեներալին ում դատում եք հիմա ռազմական օպերացիա եք պահանջում, այտենց չի լինում, եթե ձախողել եք ու մտածում եք այդ ձախողումը գցեք այնտեղ մեկի գրպանը, որ չեք կարողանալու, կան ճշմարտություններ, որոնք չեն լինի, ես ուզում եմ նորից հետ գալ եւ ասել, այո, ես մերժելու եմ ԿՊ-ին լրիվ, ոտքից գլուխ, որովհետեւ Բագրատ Սրբազանի նման մեծ հոգեվորականը ազատության մեջ լինի իր ժողովրդի, կողքին լինի եւ ինչպես տարիներ առաջ էր մեզ տանում զինվորների հետ ամանորը դիմավորելու ոգևորելու, հասկացնելու, որ ձեր թիկունքում կանգնած ենք, երբեք ու երբեք հանգարց չվհատվեք, դա լինելու է, եւ այդ խիզախումը, իր հոգու խիզախումը ամբողջ հայության համար է ներկայանալի դառնալու, եւ էլի Ադրբեջանի առաջին ալիքը ցույց է տալուս իր պատկերը եւ ասելու ռևանշիստը, այո գալու է, եւ դրանց ծնկերը թուլանալու են, եւ դրանք ռիսկ չեն անելու ասեն, ալկաշ գյորմապշտիկ, եւ երբ սա հնչեցրեցի, այդ ԿՊ-ի Պարագլուխները հրահանգել էին ինձ աշխատանքից ազատել, տրյապկեք, այդ աշխատանքը ես ընդունել էի շատ հարգարժան մի քաղաքապետի հրավերով Կարեն Գրիգորյանի, նա փորձում էր մշակութային կենտրոն սարքել Էջմիածինը եւ դարձրեց այդ օրերին, այդ ամիսներին իր ղեկավարած այդ շրջանում ոչ միայն մշակութային կենտրոն դարձրեց Էջմիածինը, այլև այդ ամբողջ կառույցները վերանորոգեց, մշակույթի պալատը, Հովանեսյանի տուն թանգարանը, երաժշտական փլվող դպրոցը, գավառագիտական, այս ինչի եմ ասում, եւ այս տրյապկեքը որ եկան, հիմա դատական գործեր հարուցեցին այս մարդու հանդեպ, որտեղ նրանց բանու գործը էտա, ով հայությանը, երկրին ազգին օգուտ է տվել,
Պետք է անպայման դատապարտվի, դա պիտի լինի։ Իսկ ես սա անպայման հնչեցնելու եմ գալու է ժամանակը, որ այդ ամեն ինչը նորից վերանայվելու է։ Ես ասեմ, որ այս որքանի որ հիշեցի, ասեմ, այս քաղաքապետից հետո իմ գրքերը այլևս որևէ մեկը իմ քաղաքում չի գնել, ուրիշ քաղաքներում գոնե եղել են եւ պետականորեն էլ ՍԿՊ պարագլուխները ինչ եկան արտասահմանում տարբեր տեղանքներում իմ գրքերը խնդրել են եւ երբ իմ քաղաքը իմ մանկական գիրքն էր ուզում, որը տարվա լավագույն գիրք էր ճանաչվել, մանկապարտեզներ Վանեցյանը հովանավորեց եւ ասաց նվիրի երեխաներին։ Գիտեք, sense բաներ կա, մարդիկ կան, ովքեր իսկապես էլ սիրում են ազգը, երկիրը եւ նրանք պիտի տիրական լինեն եւ նրանք են ոչ թե կան 10000 դրամ խաղացնելով ասեն, տեսեք ձեզ տալիս ենք դա, ոչ, նրանք այնպես պիտի անեն, որ դրա կարիքը չունենաք, որ դուք ամեն ինչը ստանաք, այդ ոնց են ասում, այդ զամբյուղի անհրաժեշտ մասը ունենաք, ոչ թե ասենք բերանները բաց սպասեք, թե այս նիկոլիկները ինչ պիտի ասեն, սրանք ինչ պիտի ասեն, սրանք հեսա էլի երկիր կհանձնեն, հայրենիք կհանձնեն, մեր միասնականությունը, սիրելի ժողովուրդ, հաղթանակ է բերելու, ընտրիր քեզ, ընտրիր Հայաստանը եւ ԿՊ-ն իրան դուրս կտրնի։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։